Hacım, bu arı yapamayacağım. Tarif tatik, yese camine gel. Ne gelin desem vonsek, ince kanım, dar otele, vons ince seke. Ba vons esi matel estan tege. Ani can, tatikin her sıra veri mezdan otatsro, heta kabolar hartere katas. Ha, gneres, ari ner tatik. Ծանոթացեք, ինքը իմ մորքուրն է, իսկ ինքը իմ տատիկն է։ Ես Նունան եմ, տիկին Դոնարա։ Երեխաները ձեր մասին ինձ շատ են պատմել։ Ուրախ եմ, որ վերջապես հանդիպեցինք։ Նունե, շատ հաճելի է, Նունե։ Երեխաները ձեր մասին են շատ պատմել ինձ։ Անի, գրկի տատիկին, կարոտած կլինես։ Հա, ես իմ տատիկին շատ եմ կարոտել։ Զանգակս։ Մարիամը սուրա Մարիամին էլ կանչիր։ Մարիամը տանը չի։ Բա որտեղ է։ Նորայի տանը։ Արդեն նա նրա հետ է ապրելու։ Նորայի տանը։ Դավիթը սուրա մեջ ճիշտ էր մտածել։ Դու պապային տեսել ես։ Չէ, չեմ տեսել։ Հեռախոսով ես հետը խոսել։ Ոչ էլ խոսել եմ։ Նրա փաստաբանի հետ եմ հանդիպել, նա է ինձ պատմել այս իրադարձությունների մասին։ Ուրեմն, Մարիամը Նորայի տանն է, հա՞։ Տիկին Դոնարա, եկեք այստեղ չկանգնենք, համացեք նստեք։ Վերջապես եկավ այս օրը։ Վերջապես մենք իրար հետ ենք ապրում, մամ։ Գիտեմ, որ հեշտ չի լինելու, բայց մենք միասին կհաղթահարենք բոլոր դժվարությունները ու կսպասենք պապայի վերադարձին։ Պապան կվերադառնա և այլևս չի ցանկանա ամուսնանալ Անահիտի հետ, որովհետև Անահիտը լավը չի, ինձ նեղացնում է ու չի սիրում։ Իսկ պապայի համար դա շատ կարևոր է։ Ես հավատում եմ, որ այդ օրն է լակալում եմ։ Երբ մենք բոլորս միասին կապրանք, ես, դու, Անին ու պապան, միայն այդ ժամանակ մենք իսկապես երջանիկ կլինենք, իսկ մեր ընտանիքը վերջապես ամբողջական կլինի։ Ես քեզ ամեն ինչ կներեմ, մամ, միայն թե ինձ հետ եղիր, մամ։ Mom, John. Նորա, շուտով կտրվեց, այն չեմ կարողանում վազել։ Բռնոցի հոչ ենք խաղում, Նորա։ Կարա, ինչ ես ուզում ինձանից, թող գնամ։ Ուզում եմ էլեմենտար հարգանք ունենաս իմ հանդեպ։ Երթվում եմ, շատ եմ քեզ հարգում, շատ, բայց չեմ կարող օգնել, չես հասկանում։ Նորա, դու որ օգնության կարիք ունեիր, ես օգնեցի, չէ՞ քեզ։ Էլի սկսվեց, հա, էլի սկսվեց։ Չէ, օգնել եմ, թե չի ասա, Նորա։ Հա, օգնել ես, բայց ավելովա չօգներ, որ հիմա երեսով չտայիր։
Նորա ջան, ես երեսով չեմ տալիս։ Նորա, ես ուզում եմ հիշեցնել, որ լավությունը լավությունով են պատասխանում։ Ես ընդհանրապես այդքան բանն եմ ուզում ասել, ոչ թե երեսով տալ։ Գիտես ինչ, կարը չկա։ Նենց չի, որ ես քեզ չեմ օգնել, եղա։ Դու ինձ օգնել ես։ Յա, այդ տատիկս էր քեզ 200 դոլար տվել։ Դե կներես, Նորա ջան, դու ինձ չես օգնել, դու պարզապես վճարել ես իմ կատարած աշխատանքի դիմաց։ Օհոհոհո։ Ինչ, այդ երբ անից, հա, ուղակի ծրարով գումար պահելը աշխատանք համարվում։ Նորա, մենք ընկերուհիներ ենք, արի ամեն ստից բանի վրա չմանրանանք, հա։ Ուղակի խնդրում եմ քեզ հասկացի, ես իրոք քեզ չեմ կարող օգնել, հասկացար։ Նորա, ընդամենը 2 օր, ընդամենը 2 օր ավել նեղություն չեմ տա քեզ, երթվում եմ Ռուբենիս արևով։ Դեսի եթե Ռուբենի տենց պաշտում ես, ինչի՞ չես գնում հենց այսօր Ռուբենի հետ, հաշտվես ու գնաս ընդեղ։ Որովհետև Ռուբենը դեպրեսիայի մեջ է հիմա, ես չեմ կարող իր հետ խոսել։ Այ մամա ջան, կարճացած ես քեզ չեմ կարող օգնել, պրծանք, հա։ Всё։ Ոչ, ոչ թե չես կարող օգնել, Նորա, այլ չես ուզում օգնել։ Ու ասեմ ինչի՞, որովհետև դու ինձանից թաքցնելու բան ունես, ու դու մտածում ես, որ ես կտեսնեմ ու կգնամ Դավիթին կպատմեմ այդ ամեն ինչը։ Մամա ջան, կարա։ Էլ որ լեզվով ասեմ, ես ոչ մի թաքցնելու բան չունեմ, ուղղակի չեմ կարող, ի՞նչ անեմ։ Ոչ, Նորա ջան, ոչ թե չես կարող, այլ չես ուզում։ Դե պատճառն ասա, հասկանամ, ինչի՞ համար չես ուզում օգնել։ Պատճառ չկա, ուղղակի չեմ կարող օգնել։ Ուղղակի չի լինում, Նորա։ Կամ չեն օգնում, կամ էլ ինչ-որ պատճառ կա։ Չեմ ուզում։ Շատ ճիշտ էր, ես չեմ ուզում քեզ օգնել։ Всё։ Նորա, մենք ընկերուհիներ ենք, լավ մտածի։ Շատ լավ եմ մտածել, Կարա, շատ լավ եմ մտածել, հաջողություն։ Պակա։ Լավ։ Լավ, Նորա աղջիկ։ Չէ։ Չէ, անիմաստ է Նորային զանգելը։ Հիմա նույնիսկ զանգից չի պատասխանի, կամ եթե պատասխանի, իր մեկը հաստատ չի համաձայնի, որ իր հետ ապրեմ։ Վայ Ռուբեն, Ռուբեն, ես ինչ օրը գցեց իր ինձ, Ռուբեն, անիցվես դու, Ռուբեն, անիցվես։ Համեցի սիրունս։ Սում համար ես սենց պատրաստություն տեսել։ Որ ասեմ Նորայի համար, կհավատաս։ Քո համար, մենակ քո համար ցավը տանեմ։ Հաստորեն դու սենց ռոմանտիկ տղես ու ես նոր եմ իմանում դրա մասին։ Ռոմանտիկ, իմ նման ռոմանտիկը չկա, ես եմ որ կամ։ Ես ես գիշեր քեզ այդ լրիվ կապացուցեմ։ Այ գլուխ գովան, ես միացրած այդ երկը հեչ ռոմանտիկ չի։ Գոնը մի հատ նորմալ երկ ընտրեց։ Կուկլես ես մի աչքովա նայում։ Հա, դու լը չգիտես, թե քո համու երաշտության առումով ինչ բարձր ճաշակ ունի։ Դու գնա նստի, տես ես ինչ եմ անում, խնդրեմ։ Դե ասա տենամ ես մեկը ո՞նց է։ Լավ է, լավ է։ Լավ չի, շատ լավ է, սրանից լավ էլ չի լինում։ Դե հիմա ասա տենամ ինչ ենք խմելու, որ գնամ էտել բերեմ ու հանգիստ նստենք։ Ինչ նստանը։ Տունը ունեմ կոնյակ, գինի, շամպանսկի, վիսկի, բայց եթե դու ուրիշ բան ես ուզում, կարամ հենց հիմա գնամ խանութից այդ ուրիշ բանը բերեմ։ Գունավոր խմիչքների հետ սեր չունեմ։ Օգի ունես տունը։ Խոցավն էլ տանեմ ես,
Արցախից ուղարկած մաքուր տնական թթիողի ունեմ, կխմես? Տնական? Տենց մի ասա, միլիոնատ պեչատնի արաղ արժի, ընտիրությունա, ճիշտ է, մի քիչ թունդա, հետ էլ ասեմ ենի։ Լավ, բայց մի քիչ կխմա։ Եսա կբերեմ մի կում կանես, եթե դուրը չգա, կգնամ խանութից քո ուզած օղին կբերեմ, օքեյ։ Օքեյ։ Անտիրա, դո դաժե եսի կարաս ծանես վրետ ու գնաս պարթի, կիմանան անտիր դուխիա։ Նա իհա, եթե դուրը չգավ կասես, դե, բարի երեկո, սիրունս։ Բարի երեկո։ Մուրազ ա, մուրազ, հան, դուրը չեկավ։ Մի քիչ թունդ ա, բայց զգացվում ա, որ լավն ա։ Հիմա ինչ, չգնամ խանութ։ Չէ, չէ, հանգիստ նստի, կխմեմ։ Դուրս եկար, հա, հալալա, դե օգտվի, օգտվի։ Լավ, դուք շարունակեք խոսել, ես գնամ սուրճը դնեմ։ Ոնց եք սուրճը խմում տիկին դոնարը։ Սուրճ չեմ ուզում, շնորհակալ եմ։ Ոչինչ չեմ ուզում, ուզում եմ, որ դուք նստեք ու մենք հանգիստ խոսենք։ Լավ։ Տատիկ, իսկ դու ոնց ես հանդիպել պապայի փաստաբանին։ Զանգեց, ասեց, որ ընկերն է, փոխանցելու բան ունի, հանդիպեցինք, պարզվեց փաստաբանն է։ Այսինքն դուք գիտեք ինչ ա կատարվել Դավիթի հետ։ Ահ, գիտեմ։ Սկզբում շատ վախեցա, շատ, հետո փաստաբանը բացատրեց, որ ամեն ինչ այնքան էլ վատ չի, կարիք չկա շատ անհանգստանալու։ Ինչ է նշանակում, այդքան էլ վատ չի։ Այդ փաստաբանին Անահիտն է վարձել, ու դուք ավելի շուտ կարող եք իմանալ Անահիտից տեղեկությունները։ Մենք երեկվա տվյալներով գիտենք, թե ինչ է կատարվել, այսօր դեռևս տեղեկություն չունենք։ Մաման մեզ շատ ժամանակ չի ասում, թե ինչ է եղել։ Իսկ ինչու չի ասում։ Ասում է, այսօր կամ փաստաբանի հետ չի ասրել խոսել, կամ մեզ չի ասրել փոխանցել։ Չեմ հասկանում, ամբողջ օրը նա չի կարողանում ձեզ կոնկրետ երկու բառ գոնե պատմի ասի բացատրի։ Տատիկ ջան, երկար բառակ խոսելու փոխարեն դու մեզ ասա, թե ինչ լուր գիտես պապայից։ Հայելի տիկին դոնարա, մենք բոլորս շատ անհանգիստ ենք, խնդրում եմ, պատմեք մենք էլ իմանանք, հա։ Ամենակարևորը, որ Դավիթիս վրայից կասկածները հանել են։ Էդ ինչ է նշանակում։ Դա նշանակում է, որ Դավիթը մարդասպանության ու Ապոլինի զենքի վաճառքի հետ էլ կապ չունի։ Ուխ, ինչ լավ է, բա հետո։ Դուք միշտ եք երեխաներին մանրամասն բացատրում։ Դե հա, որովհետև նրանք մեզնից շատ են անհանգստանում ու անընդհատ հարցեր են տալիս։ Մենք ստիպված նրանց մանրամասն պատմում ենք։ Դա ջան, դու մնացածը պատմի էլի։ Փաստաբան ասաց, որ Դավիթին մի քանի ամսով կազատազրկեն, կապ չեն ազատազրկի։ Ինչ, պապայիս բաց են թողնելու։ Հնարավոր է, Անի ջան։ Տիկին դոնարա, իսկ փաստաբանը չասես, թե որ տարբերակն է ավելի հավանական։ Առաջինը։ Այսինքն, որ պապային ազատազրկելու են։ Անի ջան,
Եթե թեք ուզնման բան լինի, դա ընդհանրապես մի քանի ամիս կտևի։ Եկեք մտածենք, որ նրան բաց կթողնեն։ Մոր քուր մեր մտածելուց ոչ մի բան չի փոխվելու։ Տիկին դոնարա, իսկ փաստաբանը չասեց երբ է լինելու դատը։ Վաղը։ Վաղ առավոտյան ժամը 10-ին բաց կդառնա։ Դավիթըս կնստի բանտ։ Չեստեղ պարկել։ Չմտածեցի, որ կքնեմ։ Ուղղակի ուզում էի քո կողքը պարկել։ Ժամը քոնիսն է։ 10:30-ից համարյամ արդեն գնա քո անկողնում պարկի ու շա արդեն։ Չէ, արի հաց ուտենք, հետո նոր կքնենք, լավ։ Դու մինչև հիմա հաց չես կերել։ Ընտրիկ պատրաստելուց մի քիչ կերել եմ։ Մարիամ ջան, մի քիչ որնա նորմալ ուտեիր։ Դե սպասում եի, որ դու արթնանաս միասին ուտենք։ Մարիամ, որ դու մի բան մտքի դնում ես, դա փոփոխման ենթակա չի, հա? Չէ, ուղղակի ես անգամ ես ոչ մի ուղղակի, Մարիամ, խնդրում եմ, տենց սրտաճմլիկ բաներ մի արա, հա? Սովածիր ուտեր, էլ չսպասես ինձ, մյուս անգամ չանես տենց բան։ Լավ, մյուս անգամ հենց այդպես էլ կանեմ։ Դե, արի հիմա գնանք հաց ուտենք, որ վաղը առավոտը շուտ ես պետք արթնանամ։ Վաղը ինչի տեղ ունես գնալու դու, Մարիամ? Նորացել ես վաղը ինչ օրը։ Ուրփաթա։ Նկատի ունեմ ամսի քանիսնա։ Մարիամ, շատ իմանամ ամսի քանիսնա, վայ։ Վաղը սեպտեմբերի 1-ն է։ Ուսումնական տարվա առաջին օրը։ Ոյ, ճիշտա։ Այ, լքնած եմ, դրանից է որ չեմ ճում, թե չգիտեի վաղ ամսի քանիսնա ինչ օրը։ Չգիտեիր, մամ։ Բայց ոչինչ, հեծա մի քիչ էլ իմ հետ կապրես, ու տենց օրերը չես մոռանա։ Ասում ես ինչ ես պատրաստել, ես էլ եմ իրոք սոված եմ շատ։ Կարտոֆիլ ու նրբերշիկ եմ խաշել, հետո սունկ ու ամառային նախցան եմ պատրաստել։ Ապրիմ խոհարար աղջիկը։ Դե թրի գնա տակացրու, ես էլ ձեռքերս լվանեմ, կամ թրի շատ։ Աչքիս ես երեխու հետ այդքան էլ դժվար չի լինելու։ Ուտելիքը պատրաստում է, լվացքը կանի, տներն էլ կմաքրի ու վերջ։ Ինձ կազատի տնային զզվելի հոգսերից։ Լավա, շատ լավա, ինչ աղջիկ ունեմ, է։ Չէ, ես արդեն լավ եմ, էլ չեմ ուզում։ Չես ուզում, չեմ ստիպի։ Ես կխամեմ։ Կխմեմ քո կենացը։ Արի առանց կենացների ուղակի շարունակենք, լավ։ Հիա, բաց ասեմ, որ դու ամենասիրունն ես, դու ամենա խմի համա։ Մի խոսքով, Լիզա, դու ամենան ես։ Ուխ, ես ինչ լավ գնաց։ Անուշ լինի։ Անուշի ծոցում մնամ, Անուշս։ Լասատենամ ձերոնք ոնց են։ Դու մերոնց ինչի հիշեցիր։ Բայց չի մանամ, ապագա աներ զոքանչս ոնց են իրան զգում։ Ահա, ես վերջին բաժակը երևի չպետք է խմեիր։ Իսկ ինչի, կարողա դառնաս կնիկս ու բոլորի նման ջղայնանաս խամելուս վրա։ Նախ ինչքան ուզում ես խմի, ես չեմ ջղայնանա, իսկ հետո մենք չենք ամուսնանալու։ Այստեղ հլը մի հատ մեծ ստոպ, այդ ինչի չենք ամուսնանալու։ Դե որովհետև քո նմաններն իմ նմանների հետ չեն ամուսնանում։ Ուրեմն այդ ապուշ միտքը գլխիցդ հանի, ու էլ մյուս անգամ նման բան ինձ չասես, հասկացանք իրար։ Հասկացա։ Ու դա խորը մի շնչի։ Ես քեզ եմ սիրում, Լիզա, դու ինձ, մնացած ամեն ինչի վրա էլ թքած ունենք, տենց չի։ Իմ համար տենց է, բայց քո համար համա։ Իմ համար էլ է տենց։ Ու չմտածես, թե խմած եմ դրա համար եմ տենց ասում, եղավ։ Եղավ։
Դե հիմա ասատենամ ապագաներ զոքանչասը ո՞նց են իրան զգում։ Շատ լավ։ Քուր ախպեն ունես։ Երկուսից էլ ունեմ, բայց մեր հետ չեն ապրում։ Սակված են։ Երկուսով առանձին են ապրում։ Քուր ախպեր առանձին են ապրում, ես ինչ նորություն էր։ Դե մերոնց հետ կրվել, նեղացել ու գնացել էին։ Մի խոսքով անկապ պատմություն է, չեմ ուզում խոսեմ։ Դու ավելովա քո ընտանիքից պատմի, համա։ Ես ընտանիք չունեմ, Լիզա։ Ո՞նց թե չունես։ Հենց տենց։ Աչքերս բացել եմ մանկատանը։ Ապրելու մեծացել եմ մանկատանը։ Նենց որ աշխարհում ոչ մի հարազատ ու բարեկամ չունեմ։ Այ քեզ բան։ Երբեք չէի պատկերացնի, որ մանկատանն ես ապրել։ Այսինքն խափել էիր, որ գյուղում մամա ունես։ Մենք պայմանավորվել էինք, որ անցած թեմաներին չենք անդրադառնալու։ Խղճացի քեզ, համա։ Ինձ խղճալ պետք չի։ Ինձ սիրել է պետք։ Սիրել ու հասկանալ, որովհետև կյանքում միշտ մենակ եմ եղել, մենակ ու չսիրված։ Ես իմ ամենասիրած երգն եմ դնելու, հաստատ կհավանես։ Չի պատասխանում, երևի քնեցը։ Արդեն քո քնելու ժամն էլ է, ճուտիկս։ Պիտի քնես, որ առավոտյան շուտ գնաս դպրոց։ Բա ո՞նց իմանանք, թե որտեղ է ապրում Մարիամը։ Դուք վաղը կարող եք գնալ դպրոց։ Իհարկե կարող եմ։ Դե որ տեսնեք Մարիամին, կիմանաք տան տեղը։ Ես որ Մարիամին հանդիպեմ, էլ ինձ տան հասնեմ պետք չի, կգրկեմ նրան ու կտանեմ տուն։ Բայց կգա որ։
Իսկ ինչու պետք է չկա։ Որովհետև Նորայի հետ ապրելը Մարեմի երազանքն է։ Դրա համար էլ քո հետ չի գա։ Երազանքն է։ Ոչինչ, նա լավ չի ճանաչում իր մայր կոչեցալին։ Ես է դիմակը կպատրեմ, ու կա հասկանա, թե ինչ պտուղն է իր մայրը։ Կա համոզեմ նրան, ու կտանա։ Ինչ ուզում ես ասա, մեկա, Մարեմը քո հետ չի գալու։ Ես մի քանի անգամ շփվել եմ ու հասցրել եմ ճանաչել Նորային Տիկինդոնարա, բայց այն, որ մայրը վատն է, Մարիամին անգամ Դավիթը չի կարողացել համոզել։ Ես կկարողանամ։ Տատիկ ուղղակի չի պատկերացնում, թե Մարիամ ինչքան շատ է սիրում Նորային։ Իհարկե դա ձեր գործն է, բայց ես կուզեի մի խորհուրդ տալ ձեզ Տիկինդոնարա, եթե իհարկե թույլ կտաք։ Թույլ տալիս եմ։ Նորային վարկա բեկելուց զգուշ եղեք, որ հանկարծ Մարիամը ձեզնից չհիասթափվի։ Այսինքն։ Անին ճիշտ է ասում։ Մարիամը անասելի շատ է սիրում Նորային, ու ոչ մի բացասական բան չի ցանկանում նրա հասին լսել։ Ես մի անգամ ասացի Մարիամին, որ Նորան վատն է։ Նա նեղացավ։ Այդ դրա համար եմ ձեզ խնդրում, որ զգուշ լինեք։ Հասկանում եմ, բայց չեմ կարող Դավիթիս խնդրանքը չկատարել։ Մեզնից ասում էր զգուշացնելը, զգուշացրեցինք, մնացածը դուք որոշեք։ Պարզ է, ես գնամ, քանի դեռ շատ ուշ չէ։ Տատիկ, վաղը դու գալու ես դպրոց։ Անպայման, կգամ ու կփորձեմ համուզել Մարիամին։ Անահիտ նուրը։ Հրաշալի ձայնի, շատ եմ սիրում այս երգը։ Գիտես, Պիաֆ, այս երգով ասում է, որ ոչ մի բանի համար չի զղջում իր կյանքում, նույնիսկ վատ բանի համար։ Համաձայն եմ նրա հետ, որովհետև զղջալով ոչինչ չես փոխի, միայն տանջանքները կավելանա։ Ես էլ չեմ զղջում ոչ մի բանի համար։ Հուսամ մեր հանդիպումների համար էլ չենք զղջալ շատ։ Ես կարծում եմ, մենք դեռ երկար ենք հանդիպելու Անահիտ, և շարունակությունը կարող է հանգեցնի համատեղ կյանքի։ Ես միայն մի բան պետք է քեզ խնդրեմ, որպեսզի չշտապեցնես։ Գիտես, երբ զանգեցիր ու ասացիր, որ հանդիպենք, ես մտածեցի, որ վերջնական որոշում ես կայացրել Անահիտ։ Վերջնական որոշումս այն էր, որ շարունակելու եմ հանդիպել քեզ հետ։ Իսկ ամենավերջնականի մասին խոսելը դեռ վաղ է։ Վիրավորական կլինի, երբ որ Դավիթը վերադառնա ու դու կդադարի շփվել իմ հետ։ Դավիթի հետ կապը ողակը ամենակարևորն է ինձ համար։ Գիտես, երեխան քո ազգանունն է կրում, փաստաթղթերով քոնն է։ Բայց դա չի նշանակում, որ օրենքն իմ կողմից կլինի, եթե գործը հասնի դատարան։ Նման դեպքերում միանշանակ օրենքը չի գործում, վերջնական որոշումը պետք է երեխան կայացնի։ Ցավալի է ասել, բայց Անին նախընտրում է նրանց հետ ապրել, ոչ թե ինձ հետ։ Իսկ դու փորձիր հակադրել։ Ամեն ինչ փորձել եմ,
Սիրաշահել եմ, երես եմ տվել, արգելել եմ, զայրացել եմ, ոչինչ չի օգնում։ Ուրեմն ճիշտ կլինի, որ Դավիթը մնա Կալանավայրում։ Ոչինչ ես ասում։ Ինչպես անի շատ կտանջվի։ Ուրեմն Դավիթը դուս կգա Կալանավայրից, դուք կամուսնանաք, ու մենք իրար այլևս չենք տեսնի Անահիտ։ Նորից խնդրում եմ Աշոտ, արի չշտապանք։ Ի դեպ ասեմ, վաղը շատ ճակատագրական օրը լինելու։ Ինչու՞։ Դավիթի դատնա։ Չեմ հասկանում, թե փաստաբանն ինչու ինձ տեղյակ չի պահել։ Դու գնալու ես դատարանը։ Ոչ, ավելի ճիշտ չգիտեմ։ Ժամը քանիսին է դատը։ Առավոտյան 10-ին։ 10-ին։ Իսկ դու գնալու ես։ Եթե դու գնաս, ես կգամ։ Ոչ, Աշոտ, չեմ գնա, որովհետև չեմ ուզում Դավիթը մեզ միասին տեսնի։ Ներիր, Աշոտ, իսկապես այնքան շփոթված եմ, որ ինքս էլ չեմ հասկանում, թե ինչ եմ խոսում։ Ներիր։ Մի լարվի Անահիտ, ժամանակ ամեն ինչ տեղը կդնի, և ինչպես էլ դասավորվի մեր կյանքը, կնշանակի բարին դայա։ Մարգուր, ես քեզ շատ եմ սիրում։ Ես էլ քեզ եմ շատ սիրում, ճուտիկս։ Պաշտում եմ քեզ, մամ։ Ես էլ քեզ, սիրտս։ Դու առանց սիրտ չես կարող, չէ՞ ապրել։ Չէ, չեմ կարող։ Ես երկու օր ընդամենը չեմ տեսել, բայց նենց հի կարոտ է։
չես հաշտու Անահիտի հետ։ Չէ, ինքը էլի գիշերը շատ ուշեր եկել, իսկ ես այդ ժամին արդեն քնած էի։ Ուր էր գնացել։ Չգիտեմ, մորքուրը չէր ասում, համ էլ երեք տատիկներ մեր տուն եկել։ Տատիկը։ Հա, նա պապայի փաստաբանի հետ էր հանդիպել և ամեն ինչ իմացել էր։ Բայց պապան ասել էր, որ տատիկին ոչ մի բան չասանք։ Համ էլ տատիկը դասերի ավարտից հետո գալու է դպրոց։ Ինչի՞։ Որ քեզ տեսնի։ Իսկ պապայից ոչ մի նորություն չկա։ Կա, ժամը 10-ին այսօր լինելու է դատը։ Ու կարող է և պապային բաց թողեն։ Կարող է։ Հա, փաստաբանն է դենց ասել տատիկին։ Միայն թե այդպես լինի, ինչ լավ կլինի, չէ՞, որ պապան վերադառնա։ Եթե ամենալավ բանը կլինի, ու մենք բոլորս միասին իրար հետ կապրենք։ Ճիշտ է։